12-րդ մասնակիցը 12 համարի ներքո ելույթ ունեցած Վարդուհի Գրիգորյանը։ Գոհես Վարդուհի ջան։ Անկեղծ ասած զգացմունքներին էի տրվել։ Ահա։ Չեմ կարող ասել հիմա այդ չյով։ Լավ։ Արի ասենք ինչու պետք է 12 հավաքեն բջային հեռախոսներով եւ ոչ միայն քաղաքային հեռախոսակապով։ Որպեսզի հայ ազգի հետ շփում ունենամ։ Բեմից հանդիսատես շփում ունենամ ժողովրդական երկի միջոցով։ Հայ ազգ բառը նենց հեշտությամբ է արտահայտում, ես ուզում եմ Շիրխանի բարեմ ձեզ համար։ Դժվար բառերը կօգտագործում շատ հեշտ։ Շնորհակալություն։ Շիրխանի բառը։ 12 քվեարկեք, եթե ուզում եք նրան տեսնել ու քվեարկեք ակտիվ։